Ուրախ եմ ձեզ բոլորիդ նորից տեսնելու։ Մեր երկրորդ հանդիպումը պետք է ավելի պրակտիկ լինի։ Խոսենք կոնկրետ այն ոչ միայն խնդիրների մասին, այլև նա մասին, թե ինչպես կարող է նախագահական ինստիտուտը կամ նախագահ կամ Արմեն Սարգսյանը ձեզ օգնել։ Մեզ պետք է որոշակյություն կոնկրետ տրանսպորտային միջոցների առումով, այսինքն այսօր զբոսաշրջիկների մեծ մասը գալիս է ավիափոխադրումներով, և այսօր չունենք հստակ ինֆորմացիա, թե ավիափոխադրումները ոնց են վերականգնվելու և երբ է սկսելու։ Ստարմուսի մասով նախաձեռնելիք, դա շատ լավ է, ու այս պարագայում մենք մտածում ենք, որ նմանատիպ մեծ միջոցառումները, թե արվեստի, թե գիտության բնագավառում, սպորտային նաև, նախագահ ինստիտուտը շատ մեծ կապեր ունի հանձնեց ձեզ, և կարող ենք, դա իհարկե փորձում ենք, բայց կարող ենք էլ ավելի մեծ ներուժով, մեծ եռանդով փորձել միջազգային տարբեր միջոցառումներ ներգրավել, նաև ճանաչված մարդկանց ներգրավենք Հայաստան, որ մեր երկիրը ավելի ճանաչելի դառնա։ Պրոբլեմները բոլորիս մոտ նույնն է, ճիշտ աջակցությունից էլ շատ շնորհակալ, չնայած լավ այնտեղ ահել կա, որ լավ վերջնական չենք ստացել։ Ուզենայի, որ հիմա այս ձմեռ է գալի, նորից այդ տուրիստական ցուցահանդեսները յարմարկեք է սկսելու են, մենք չենք են կողմնորոշում մասնակցել ենք թե չէ, իսկ եթե որ հրավերքները լի, գոնե այդ դեպքում ուզենայի նախագահականից ուղով թե ինքան կառավարությանը դիմեին, գոնե այդ ցուցահանդեսների մասով սուբսիդավորվեր։ Երևի թե բոլորիս խնդիրները այո չկրկնվեմ ունենա, ինչ որ կուզենայի առանձնացնեի, իսկականից որպեսի Հայաստանը ավելի տեսանելի դարձնենք մարկետինգի առումով, քանի որ այդ տարի մի քիչ շատ տուժվեցինք։ Ինչ վերաբերում է նախագահական ինստիտուտի աջակցությանը, երկու հարթության մեջ եմ անկեղծ ասած ես տեսնում, մեկ այո օգտագործելով ձեր միջազգային հեղինակությունը փորձենք այսպես տարբեր PR անենք երկիրը, կառավարության այս վերջի 23-րդ միջոցառումը ծնվեց մեր հանդիպումից հետո, կարծում եմ այս հանդիպումները տալիս է դրական արդյունքը։ Եթե մենք յուրաքանչյուր տարի ունենանք ինչ-որ խորհուրդ ֆեստիվալներ, այդ նշանակում է, որ մենք սա ցուցահանդեսներին մենք կարանք դա որպես ռեկլամա դնենք, ու երևա, որ Հայաստանում այդ խորհուրդ ֆեստիվալները անցնում, այդ մեկ, երկրորդ հերթին մարքեթինգը, որը շատ կարևոր է, և պետության կողմից, և որպես օգնություն ծուցիդավորում ցանկացած մարդկանց, կլի դա ցուցահանդես, կլի դա հեռուստացի տեսությունով հեղինակավոր ժուրնալներում։ Հասկանում եմ, որ ձեր հիմնական խնդիրներից մեկը այս պահին նախ և առաջ հստակության պակասն է, հստակ տեղեկատվության, հստակ ժամանակացույցի, այսինքն հստակության կարիք կա, և այդ հստակության կարիքը ունի տեղեկատվությունը, ինֆորմացիան, գալիս է ձեզ տարբեր աղբյուրներից, մեկը դրսից, որտեղ նորից հստակության կարիք ունեք, որտեղ տարբեր երկրներ տարբեր ձևով են վերաբերվում և Հայաստանի և տուրիզմին։ Եթե դուք կամ պետություն ունենար իր ներկայությունը տուրիզմի ոլորտում դրսում, ավելի հեշտ կլիներ։ Ընդհանրապես երկրի մարքեթինգ, ոչ թե տվյալ ոլորտի, տուրիզմի կամ IT ոլորտի կամ գյուղատնտեսության, այլ երկրի, ինչ բան է Հայաստանը։ Եվ նույնիսկ մեր բարեկամները, նույն շատ բարեկամ երկրում, եթե ասենք Ֆրանսիայի նման երկրում, բնակչության մեծամասնությունը ոչինչ չգիտի Հայաստանի մասին։ Եվ լսել է Ազնավուրի մասին, ինչ որ մեկը եթե լսել է, որ Սիլվի Վարդանը նույնպես հայ էր, կամ եթե Եղեռնի մասին, և դրանով կարծես թե վերջանում է ոչ տեղեք, որ այս երկիրը հին երկիր է, որ ունի հսկայական և գեղեցիկ պատմություններ պատմելու համար տուրիստներին, նորից գալիս ենք մեր ներկայության խնդրին դրսում։ խոսեցիք նաև երրորդ կետը ներքին տուրիզմի մասին։ Ներքին տուրիզմը զարգանալու է, և դուք պետք է աջակցեք, որպեսզի զարգանա։ Եվ զարգացման հիմնական աջակցությունը ձեր կողմից ես տեսնում եմ որոշակի պայմանների, որոշակի պահանջների, որպեսզի դուք կարողանաք ստիպեք, որ այդ պահանջները բավարարվեն։ Մարդիկ ցանկություն ունեն, ես վերջի մի երկու շաբաթը ես բավականին ճանապարհորդեցի, նորից մարդկանց հետ շփվեցի, և ցանկություն կա, մարդիկ սկսել են գիտակցել, որ իրենց ունեցած փոքր տնակի մեկ կամ երկու սենյակը կարող են վարձու տալ, և դա դառնա եկամուտի աղբյուրը։ Մանավանդ, որ այդ ենթակառուցվածքները չկան,
ամեն գյուղում չկա փոքրիկ հյուրանոց, որտեղ նախագահականը ձեզ կարող է օգնել, իհարկե։ Համաձայն եմ, որ կարող ենք ձեզ փորձել օգնել միջազգային ներկայության և միջազգային կառույցներում կամ համաժողովներում ցուցահանդեսներում մասնակցության։ Ես կարծում եմ, որ վատ չի լինի, եթե մենք մեկ կամ երկու աշխատանքային խումբ ստեղծենք։ Հայաստանը ներկայացնելու մի շարք ձևեր կա, պետությունը պետք է մտածի, եթե լիցենզիա է տալիս, եթե աջակցում է լեռնա արդյունաբերությանը, ապա ինչի լիցենզիա չի տրվում կամ չի աջակցություն տրվում մեկ ուրիշ հսկայական հանքի, որը կոչվում է տուրիզմ։ Եվ այդ տուրիզմը մեր երկրում կարող է տարբեր բնույթի լինել։ Երկիրը պետք է մարդիկ ճանաչեն, ընդհանրապես իմանան Հայաստանը ինչ է և Հայաստանից ինչ կարելի է սպասել։ Այնինչ, որ վերաբերում է նախագահական կոնկրետ նախաձեռնությունների և ծրագրերին, որոնց մասին երևի գիտեք, մենք պատրաստ ենք նրանցից յուրաքանչյուրին ձեր հետ համագործակցել, որտեղ նրանցից յուրաքանչյուրը ունի ինչ-որ իմաստով տուրիզմի չափ, այսինքն տուրիզմի հետ կապ ունի։ Առաջին ծրագիրը, որի մասին խոսել ենք, դա ատոմն է։ Ատոմը ընդհանրապես Հայաստանում արհեստական բանականության զարգացման ծրագիրը, որը իր մեջ ունի բացի արհեստական բանականության քաղաքը և մեծ ընկերությունների հետ պայմանագրեր ստորագրելը և համատեղ ձեռնարկություններ ստեղծելը, որ ինքնին արդեն երկրի իմիջի հետ է կապված։ Ինքը ատոմը իր հովանուտակ ունի մի շարք ծրագրեր, դրանցից մեկը Summit of Minds-ն է, որ կոնֆերանս է, որտեղ մենք նորից պատրաստ ենք ձեզ վերցնենք որպես պարտնյոր։ Թվում է, թե շատ մեծ չի, ընդամենը սահմանափակում ունենք 300 հոգի, հրավեր գրում է մոտ 3000 անհատի, հարյուրավորները ցանկություն են ունենում, 300-ին մենք ընտրում ենք, ուրեմն արդեն 3000 մարդու տեղեկություն է գնում։ Նորից աշխատանքային խումբը կարող է ուղղակի մեզ հետ աշխատել, այսինքն շատ կարևոր է, որ այս կոնտակտ ուղիղ լինի։ Մյուսը նշեցիք ինքներդ, Ստարմուզն է, կարծում եմ այսօրվանից սկսած մենք կարող ենք համագործակցել։ Բացի Ստարմուզից, ատոմը ծրագրում է երկու մեծ պրոյեկտ, մեկը դա թանգարան ապագայի, մյուսը նաև ժամանակակից կոնգրես հոլն է, որը ոչ միայն միջազգային կոնֆերանսներ պետք է իրականացնի, այլ նաև բարձր որակի համերգն է։ Հաջորդ ծրագիրը դա Հայ Պարկն է, որը զուտ հայկական ծրագիր է, որի շուրջով մենք ակնկալում ենք, որ ողջ հայ ժողովուրդը սկսած Սփյուռքից մինչև Արցախ և Հայաստան պետք է համախմբվենք, և ծրագիրը նորից ձեր հետ համագործակցելու նպատակ ունենք, ու սա արդեն Սփյուռքի ուղղվածություն ունի։ Երրորդը Գուրջիևի Պարկն է, արվեստի տուրիզմ, այսինքն լինելու են տնակներ, հին Գյումրիի ոճով կառուցված, բոլոր առանձին նախաձեռնություններով մենք պատրաստ ենք ձեզ հետ համագործակցել։ Մենք պատրաստ ենք ձեր ընկերը լինել, որպեսզի կարողանանք ձևավորենք և աջակցենք, որպեսզի վերջապես մեր երկիրը ընդհանուր երկրի ներկայացման մարքեթինգային և ծրագիր ունենա և քայլեր արվեն։ Շատ էական է, որ ձեր օգնությամբ նաև մենք մտածենք, թե որոնք են այդ պարզ մտքերը, գաղափարները, լոզունգները, որոնք նկարագրում են Հայաստանը, որտև դուք ամենից լավ գիտեք, որտև դուք եք շփվում օտարների հետ։ Այսինքն օտարները ինչով են տպավորված, ինչն է, որ իրենց հիշողության մեջ մնում է Հայաստանից մեկնելուց հետո։ Ես ուղղակի ուզում եմ ձեզ վստահեցնել, որ մենք միշտ պատրաստ ենք լինելու և ուրախ ենք լինելու ձեզ աջակցել, ոչ միայն որ դժվար է այսօր, այլ որտև նաև ինչ-որ իմաստով մեր երկրի ավանգարդն եք դուք, այսինքն ձեր միջոցով են այս երկիրը ճանաչում, նախ դուք եք ներկայացնում երկիրը դրսում, և երկրորդը մարդկանց բերելուց հետո այդ մարդիկ ուրախ են, թե տխուր ձեր ուսերին է մնում, և լավ է, որ ուրախ լինեն։ Ձեր սեկտորը շատ կարևոր է, և մենք պետք է ամեն ձևով աջակցենք։